Մարզային կենտրոնը ողջունում են ձեզ։ 2016 թվականի նույն օրը Ֆեդերացիայի նախաձեռնությամբ կազմակերպվեց առաջին հուսամշտաշարը, նվիրված Արցախում զոհված Վարդան Վարդանյանին։ Վարդանը սովորել եւ ավարտել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, ծառայել է Արցախում Մարտունի 3 պաշտոնական շրջանում, եղել է դասակի հրամանատար եւ լեյտենանտ։ Վարդանը դեռևս փոքր տարիքից սիրել է սպորտով զբաղվել։ 2 տարի զբաղվել է մշամարտով, 1 տարի ծանրամարտով։ Եվ պատահական չէ, որ հենց Վարդանի վաղ հիշատակին է նվիրված մեր բռնցքամարտի մրցաշարը։ Մենք երիտասարդներս պետք է դառնանք մեր հերոս տղաների արժանի փոխարինողները այն գիտակցությամբ, որ մեզ են ապավինում հայրենիքն ու ժողովուրդը, որոնք հուսահատ անելու իրավունք չունեն։ Հայկական բանակում ծառայելը ոչ միայն պարտք է, այլ նաև կոչում։ Բանակը նվիրյալների համար է, ովքեր գիտակցում ու գնահատում են հայրենիքի անվտանգությունն ու խաղաղության արժեքը։ Ահաղության գաղափարը բոլոր ազգերի սեփականությունն է։ Մենք հայերս լավ գիտենք նրա գինը, և ահաղության հարատևության համար պետք է օրեցնոր զորացնենք մեր սնած ու փայփայած հայոց բանակը։ Սիրելի հանդիսատես, բռնցքամարտի հուշամրցաշարը դարձել է ավանդական, և յուրաքանչյուր տարի եղեգնաձորը, ինչպես և այսօր, հյուրակալում է Հայաստանի Հանրապետության 7 մարզերից ավելի քան 130 մարզիկներ և մարզիչներ։ Բռնցքամարտի հուշամրցաշարը նպատակ ունի համախմբելու երիտասարդ մարզիկների, թթանելու առողջ ապրելակերպը և բռնցքամարտի զարգացումը ինչպես մեր մարզում, այնպես էլ մարզից դուրս։ Այսօր ժամը 1-ից սկսվել է տարբեր քաշային կարգերում հանդես եկող բռնցքամարտիկների մենամարտերը։ Քիչ անց դուք կվայելեք մնացած քաշային կարգերի մենամարտերը և գեղեցիկ երաշտական համարներ։ Իսկ մինչ այդ եկեք ողջունենք մեր մարզիկներին ու հյուրերին, շնորհակալություն հայտնել մրցակցության համար։ Այժմ եկեք ծափերով ողջունենք մեր մասնակիցներին։ Արարատի մարզի քաղաք Արտաշատ։ Քաղաք Արարատ մարզիչ Գևորգ Չանթոյան։ Մարզ Քաղաք Մարտունի մարզիչներ Գագիկ և Գևորգ Սարգսյաններ։ Հայոց Ձորի մարզից քաղաք Եղեգնաձոր մարզիչ Կարեն Մարտիրոսյան։ Քաղաք Վայք Սարիկ Շահին։ Արմավենի մարզից քաղաք Օկտեմբերյան Սամսոն Պետրոսյան։ Քաղաք Երևան Սարիկ Շահինյան։
Գևորգ Կոստանյան։ Կարևոր գործի մասին, որ մեր տղաները անում են սահմանին։ Այսօր է, այս պահին է, շատ-շատերը սահմանին կանգնած են մեր խաղաղության համար։ Ես առողջ մրցակցություն եմ մաղթում մեր երիտասարդներին, փայլուն ապագա եմ մաղթում, Աստված, որ նրանք լավ զինվորներ դառնան, լավ մարզիչներ դառնան, լավ ուսուցիչներ դառնան, բայց միշտ հիշեն, որ հայրենիքը, ազատությունը շատ կարևոր են։ Թող ամեն ինչ անցնի գեղեցիկ, մաղթում եմ, որպեսզի բոլորը անփորձանք վերադառնան իրենց ընտանիքներ այս գեղեցիկ մրցաշարից հետո։ Մենք էլ Շքերտ, հավասար, զգաստ, հավասարություն դեպի կենտրոն, մրցումների գլխավոր մրցավար պարոն Մարտիրոսյան, Հայաստանի Հանրապետության Արցախյան ազատամարտերում զոհված երջանկա հիշատակ Վարդան Վարդանյանի ավանդական դարձած հուշամրցաշարի մասնակիցները պատրաստ են մրցումներին։ Շքերթի ղեկավար սպորտի վարպետ Մարատ Կարոյան։ Շնորհակալ հույսով եմ, որ մրցաշարը կդառնա ավանդական, շարունակական կլինի։ Ցանկանում եմ բոլոր մարզիկներին, ովքեր որ մենամարտել են մինչև այս ժամը, իրենց նորանոր հաջողությունները, ովքեր որ պիտի մենամարտեն, թող հաղթի լավագույնը։ Շնորհավորում եմ ձեզ, շնորհակալություն։ Մրցավարական կազմ